շատ հարուստ ֆոնդ ունենք, բայց այդ գրքերը արդեն մաշվել են։ Առաջին անգամ համայնքային միջոցներով գրադարանները համալրվում են նոր գրքերով։ Հայ եւ արտասահմանյան դասական հեղինակներից մինչև դիպրոցական ծրագրային եւ ժամանակակից գրականություն։ Գրքերը ընտրվել են հաշվի առնելով ընթերցողների ցանկությունը։ Վերջին 10 տարիների ընթացքում մեր գրադարաններում համակի կողմից նոր գրքեր չի ձեռք բերվել եւ այս գրքերի համալրմամբ կարծում եմ աշխուժություն նույնպես կմտնի։ Սա առաջիկայինն է, որ մենք իրականացնում ենք։ Մոտակա ժամանակը կարծում եմ մեծ փոփոխություններ կունենանք նաև գրադարանային ոլորտում։ Նոր գրքերը Երևանյան հրատարակչություններից են։ 19 գրադարանի տրամադրվել է ավելի քան 262 հեղինակի 7400 գիրք։ Ցանալու ենք Պերճ Զեյթունցյանի Արշակ երկրորդը, Մարիո Պյուզո Կնքահայրը, բոլոր թարմ գեղեցիկ բնականաբար ընթերցողի համար ավելի հաճելի է։ Ընթերցողներին գրավում են նոր, գունեղ ու ինտերակտիվ գրքերը։ Գրադարաններում դրանք այնքան էլ շատ չեն։ Քաղաքապետարանը այստեղ խնդրի լուծումը տեսնում է ոչ միայն գրադարանների համալրմամբ։ Կսկսենք աշխատանք իրականացնել, որպեսզի մանկապարտեզներում նույնպես գրքերի համալրում իրականացնենք, որոնք որ կրթական բնույթի կլինեն։ Այս միջոցով մենք մի քանի հարց ենք լուծում, նախ փորձում ենք կրթել մեր սաներին եւ միևնույն ժամանակ աջակցում ենք հրատարակություններին։ Քաղաքապետարանը վստահեցնում է, գրքերի ֆոնդի համալրմանը զուգահեռ կարդիականացվեն նաեւ գրադարանները, վերածելով մշակութային կենտրոնների։ Էլիզա Գրիգորյան, ժամալրատվական։